Շուրջ 3 տասնամյա Գրիգոր Բեգլարյանը զբաղվում է հայկական քարտեզագրությամբ, նաև հայոց տեղանունների ստուգաբանությամբ ու վերծանմամբ։ Հայաստանյաց աշխարհի և հարակից շրջանների ատլասը հեղինակի խոսքով առաջին ամբողջական ու համապարփակ քարտեզագրական պատկերն է։ Մանրամասն քարտեզում արտացոլված են հայաստանյաց աշխարհի բոլոր երկրամասերը, գավառներն ու շրջանները։ Երկու հատորներում, որից առայժմ առաջինն է հրատարակվել, ընդգրկվել են 70,000 և 60,000 տեղանուններ։ Առաջին հատորը ընդգրկում է Արևմտյան Հայաստանի տարածքը, երկրորդը Արևելյան Հայաստանն ու Արցախը։ Ստեղծագործական բնույթի գրեթե բոլոր աշխատություններս իրենց կիրառական մարմնավորումներն են ստացել ընկերոջս կոլաժ ընկերության տնօրեն Աշոտ Մուրադյանի ջանքերով, ասում է հեղինակը և թվարկում Հայաստանի ու Արցախի, նաև Եվրոպայի ու աշխարհի տարաբնույթ քարտեզներն ու ատլասները, որ հրատարակվել են համատեղ ջանքերի շնորհիվ։ Նման անուն ընտրեցինք բավական երկար մտածելուց հետո, երբ որ մտածում էինք ինչպես անվանենք մեր պատմական Հայաստան կոչված երկիրը։ Պատմական Հայաստան, մեծ հայք, փոքր հայք, Կիլիկիա, շատ բաներ կան, ասենք Արցախն ու Ուտիկը կոչվել են շատ սիրուն գեղեցիկ անունով միջնադարում, Արևելից կողմանք հայոց, եւ այլն։ Այդ բոլորը միացնելու համար ընտրեցինք նման եզրույթը Հայաստանյաց աշխարհ։ Մեր կարծիքով դա ընդգրկում է ամբողջ պատմական Հայաստանի կոչված տարածքները։ Եվ այստեղ իմիջայլոց քնարական զեղում պետք է անենք, նպատակներից մեկը այն էր, որ վերականգնենք բոլոր հայկական տեղանունները Հայաստանում և շրջակայքում, որտեղ մինչև Դաղստան, մինչև Իրաքի հարավային ծայրը հայկական տեղանունների այսպես շոգն ու շորշոփը դեռ երևում է։ Եվ երկրորդը վերականգնենք նաև որոշ չափով եզուիտները, որովհետև հայագիտության մեջ շատ սխալ կարծիքներ են տարածված, կարծրացած, և տեղանունների և եզրույթների շատ սեփական անունների սովորական բառերի վերաբերյալ։ Մենք թերացնում ենք մերը, մենք երիտասարդացնում ենք մերը, մենք տեր չենք կանգնում մեր իսկ լեզվին, մեր իսկ տեղանուններին, մեր իսկ բառերին։ Մեր կարծիքով օրինակ Սուրեն և Կարեն անունները պարսկական են, բայց դա միայն մեր կարծիքով, պարսիկները այդպես չեն կարծում օրինակ։ Մեր կարծիքով Հայաստան բառը և ստան վերջավորությունը, դա պարսկական վերջավորություն է, որը նշանակում է երկիր։ Ճիշտ է, պարսկական վերջավորությունը, որը նշանակում է երկիր, որը սերել է հին Հայաստանի, հին հայերենի ըզ տան գրափարյան ձևից, որ ռուսաս տան, ռուսաց ըզ տան, ռուսների տուն, հայերի տուն, էս սրանց տուն, էն նրանց տուն, տուն բառից է։ Եվ գրափարյան ձևերով, գրափարյան հոլովումներով տունը դառնում է տան, ըզ տունը կամ ըզ տանը դառնում է ստան, հայերը դրա մասին մոռանում են, պարսիկները շարունակում են օգտագործել, աշխարհը սկսում է ասել, վայ պարսկական է, հետո էլ հայերն են սկսում ասել, հա պարսկական է, մենք բարի։ Այդ նման բաները, նման մտածելակերպի ձևերը և նման գիտական նամանավանդ մոտեցումը չի կարող գիտական կոչվել, դա հայագիտություն չի, դա կներեք մի ուրիշ բան է։ Հայաստանյաց աշխարհի ատլասը արել ենք երկու անում ենք ավելի ճիշտ, շարունակում ենք դեռ անել աշխատանքները երկու հատորով։ Առաջին հատորը Արևմտյան Հայաստան, երկրորդ հատորը հայկական պետություններ և Արևելյան Հայաստան։ Առաջին հատորը տպել ենք 20 թվականին, երկրորդը դեռ աշխատում ենք երկրորդի վրա։ Աշխատանքները տևել են, որպեսզի պատկերացնեք գիտական և ֆիզիկապես աշխատանք ինչքան է տարվել, շուրջ 10 տարի, 10 տարուց ավել։ Եվ նման բան, որ արել ենք որպես քարտեզագիր մենակ ես, որպես հրատարակչություն մենակ մի քանի հոգիս Աշոտի հրատարակչությունը, կոլաժը Աշոտ Մուրադյանի, նման բան օրինակ ասենք արվում է ինստիտուտների կողմից, պետական հաստատությունների կողմից, պետական ֆինանսավորումով, տարիներով, հարյուրավոր մարդկանցով, որոնք ամեն մեկը իր լուման ու ներդրումը ունի և դեր է ունի և այլն, այդ բոլորը արել ենք մենք, մենակ ասենք երկուսով, երեքով այդ բոլոր գործողությունները արել ենք։ Աղբյուրները, հիմնական աղբյուրը, բնականաբար աղբյուրները հարյուրավոր են, և միջնադարյան հայկական քարտեզներ, և միջնադարյան այլ երկրների քարտեզներ, որտեղ բնականաբար Հայաստանը ներկա է և հայկական տեղանունները ներկա են, և գրքեր,
միջնադարյան հուշեր, օրինակ Հայաստանի մասին շատ քչերը գիտեն, որ Մարկո Պոլոսի նման հայտնի ճանապարհորդները շատ մանրամասն եւ շատ հետաքրքիր հուշեր են թողել Հայաստանից, բնականաբար անունները հիշատակելով։ Լինչը 19-րդ դարի վերջում հոյակապ մի գիրք է գրել Հայաստան երկու հատորով եւ քարտեզել է կցել իմիջայելոց այդ քրքին։ Եվ բնականաբար ուրեմն վերջին, այսպես ասած, հիմնական աղբյուրը նշեմ, որի վրա մենք կանգ առանք որպես հիմնա, ինչպես են ասում, բազիսնի հիմնարար աղբյուր, հա, դա Հայաստանի եւ հարակից տարածքների տեղանունների բարարանն է, որը 5 հատորյակ հանրագիտական հրատարակչություն է, որին հեղինակել են մեր շատ փառավոր աշխարհագրագետներ՝ Թատիկ Հակոբյանը, Մելիք Բաշխյանը եւ լեզվաբան Բարսեղյանը, որը համասարանի հովանու ներքո է լույս տեսել, հրատարակվել, դա տևել է մոտավորապես 20 տարուց ավել, առաջին հատորը լույս է տեսել 82 թե 84 թվականին, 1903-րդ հատորը 2002-ին, այդքան տևած աշխատանք է, շատ լուրջ աշխատանք է եւ բնականաբար, բայց ունի խորհրդային շրջանի բնորոշ հայագիտությանը, առհասարակ բնորոշ թերություններ, թուրքական անունները առաջնային են, թուրքական ամեն ինչը առաջնային է, թուրքական շահն էլ է առաջնային, ինչպես որ եղել է խորհրդաթուրքական, ես այդպես եմ անվանում 70 տարիներին, այդպես է եղել, այդպես էլ մտել է հայագիտության մեջ, դա բնականաբար ջարդելով, դա ուրեմն դրան հակադրվելով, բայց որպես աղբյուր, որպես տեղեկատվության բազա, այսպես ասած, դա անգնահատելի է իհարկե, այնտեղ զետեղված է շուրջ 200,000-ից ավել տեղանուն, եւ նույնքանն էլ, հələ մի բան էլ իհարկե ավել, մեր ատլասում է զետեղված, դա իհարկե անգնահատելի օգնություն ցուցաբերեց մեր աշխատանքների։ Քարտեզագրական հիմքն էլ հանդիսացավ խորհրդային միության ռազմական քարտեզները, տեղագրական ռազմական քարտեզները, որոնք որ մինչև 91 թիվը, մինչև իրա փլուզվելը, խորհրդային միությունը հասցրեց գաղտնազերծել, եւ հիմա իրանք ինտերնետում ազատ շրջանառվում են, մինչև 1 կիլոմետր, մի սանտիմետրում 1 կիլոմետր մասշտաբը ազատ, այսպես ասած, գաղտնազերծված է, դրանք հանդիսացան որպես քարտեզագրական հիմք։ Բացի մեզանից արվել է մի 2-3 հոգի եւ մի 2-3 հրատարակություն, մի 2-3 օրինակներ արել են։ Հիմնական, որը որ արժեք ունի, մի քանի ատլասներ հրատարակել են մեր Լուսահոգի Լենվել Վալեսյանն ու Բաբկեն Հարությունյանը, ամեն մեկը իր ուղություններով, տնտեսական աշխարհագրություն առաջինը եւ պատմական աշխարհագրություն երկրորդը, մի քանի ատլասներ, մի քանի արժեքավոր քարտեզներ եւ ազգային ատլասը, որը արել է պետական գեոդեզիա եւ քարտեզագրության պետական վարչությունը, որը դժբախտաբար հիմա փակվել է, երկհատորյա ազգային ատլաս է կատարել, որի աշխատանքներին ես եմ մասնակցել, որը շատ լավ արժեք ունի, բայց տարբերությունը ուրեմն մեր այս հրատարակցության հետևյալն է, նման օրինակ մասշտաբը, գծաչափը մենք ընտրել ենք ուրեմն 1 սանտիմետրում 3 կիլոմետր, դա նշանակում է, որ մենք մեր քարտեզի վրա դրել ենք ոչ միայն բուն գյուղը, մենք նշել ենք գյուղի թաղամասերը անգամ, Թուրքիան ու Ադրբեջանը պետականորեն շարունակելով իրենց սուտը, Գեբելսի ասած, որքան հաճախ եւ որքան ահռելի դուք ստեք, այդքան շուտ ձեզ կհավատան։ Հիմա իրանք հաջողությամբ այդ իրականացնում են այդ խորհուրդը, հրատարակություններ են անում պետական, բացարձակ չմտածելով ոչ գիտական ճշմարտության, ոչ պատմական ճշմարտության, ոչ էլեմենտար սովորական ինչ-որ ճշմարտության մասին, ոնց որ հիմա անում են ուկրաինացիները, ոնց որ հիմա շատերն են անում նման բաներ, բայց Հայաստանի կողմից ոչ մի պատասխան ոչ միայն չի տրվում, այլև մենք հենց ես եւ Աշոտը մեղադրվեցինք մեր պետական ուրեմն մարմինների կողմից էքսպերտիզայի, այսպես ասած, ուղարկելուց հետո մեր ատլասը համասարանի աշխարհագրական ամբիոններ, թե ով էր, ուրեմն մենք մեղադրվեցինք Հայաստանը հայացնելու մոլուցքում,
Այսինքն դուք այ դուք փոխանակ գրեք Էրզրում փակագծերում Կարին, դուք գրում եք Կարին փակագծերում Էրզրում։ Ու ենել հենա մի հատ էլ նշում եք, որ Էրզրումն էլ թուրքական անուն չի, այլ արաբական Արզն Արրում անունն է, որի հիմքում էլի Արզն հայկական բառ է։ Եվ նման օրինակ գործողություն անելը մոդայիկ չէր երբևիցե հայագիտության մեջ, հիմա ես չգիտեմ, առհասարակ երևի դրա համար նստել է կարելի, ինչ ասեմ, ես չգիտեմ, ես դրա պատասխանը չունեմ, ես այդ հայագետներ կոչվածների ուղեղը չեմ կարող տրամաբանել և հասկանալ, մի կողմ դնենք, մի խոսքով, դա է մեր իրողությունը։ Երրորդ երկրներում կարևոր թե մեր օրինակ համար թե ադրբեջանցների Մոսկվայում Հայաստանի կողմից, որը ի դեպ տեր է բոլոր ճշմարտությունների և բոլոր հնությունների, ոչ մի բան հայկական կողմից չկա, գրեթե ոչ մի բան, պետականը համենայն դեպս առհասարակ չկա, եթե կա էլ մասնավոր ով ինչին կարողացավ, ինչ հասավ արեց։ Մյուս կողմից կշերքին, այսպես ասած, դրված են ադրբեջանական հաստափոր նվեր, այսպես ասած, ալբոմներ հսկայական, որ օրինակ Պամետնիկի Զապադն Ադրբեջանը, կամ Արմյանս, կներեք, Ալբանսկի Խրամի Վաստոչն Զակավկազի է, եւ այլն, եւ այլն։ Ու նման օրինակ, դուք լավ հիշացրեցիք, նման օրինակները Զիապունյաթովի, ուրեմն ոչ փառավոր բանով սկսվել են Խաչդաշներից դեր և ուրեմն այդ հայտնի վեճից, երբ որ Լիդիա Դուրնովոն էլի տեսեք ոչ հայկական, ոչ հայագետը, ոչ հայը, կանգնեց ի պաշտպանություն դադիվանքի որմնանկարների, որոնք ինքը ապացուցեց, որ հայկական են, հին են, էս են, են են և այլն, և այլն։ Եթե մենք ունենայինք այս ատլասին պետական աջակցում, բնականաբար ֆինանսականն էլ հետը, սա նախ կլիներ շատ ավելի շուտ, շատ ավելի շատ և շատ ավելի դյուրին ու հասանելի, քան թե հիմա է։ Կարգախոս որպես մեր ատլասին դրեցինք այսպիսի արտահայտություն, որ երկրագնդի վրայի յուրաքանչյուր հայ այս մեր ատլասում իր պապուգյուղը կարա գտնի։ Եվ իրոք, մի քանի անգամ արդեն դեպքեր են եղել, որ եկել են իրանց պապուգյուղերը, ասել են մեզ, մենք ճշտել ենք, որովհետև բնականաբար աղավաղվում է ոչ միայն թուրքական, այլ նաև ասենք, եթե դու չես ճանաչում քո անունը, դու էլ ես իրան աղավաղում, և ինքը դառնում է արդեն, այն որ ասում են, 8-րդ պակալենյայում աղավաղված անուն։ Ճարել ենք դրա հիմնական հայկական սկզբնաձևը, ճշտել ենք տեղը, ասել ենք այդ մարդկանց, և այլն, և այլն, և առաջինը, ուրեմն ի դեպ պետք է գլուխներս գովանք, եկել է մի մարդ, որ ասել է ընկերներիս, ուրեմն ընկերներիս ասելով, եկել գտել եմ ձեզ, ուզում եմ պապուս գյուղը ճշտեմ, որովհետև մի քիչ խառնաշփոթ է առաջացել, մենք սկզբից չհասկացանք, ինչի հայտնի մարդ է, ով ասենք, հա, իհարկե օգնենք, իսկ ով է ձեր պապը, Սողոմոն Թեհլերյանը։ Ահա մեր առաջին, այսպես ասած, այցելուն Սողոմոն Թեհլերյանի թոռն էր, այնտեղ ուրեմն բանը ներառում է, Սողոմոն Թեհլերյանը ծնվել է Բագարիջ գյուղում, բայց մենք Հայաստանում ունեցել ենք 3 հատ Բագարիջ գյուղ, վերին, ներքին և միջին, և մի հատ էլ Բագարիջ ավան, և բոլորը տարբեր տեղերում, և հայագիտության մեջ խառնաշփոթը առաջացել է, որտեղ գյուղերի մասին քիչ էր հայտնի, ավանն էր ոնց որ մի քիչ աչքի են գնում, մի քանի տեղ գրվել էր, որ ծնվել է Բագարիջ ավանում, այնինչ ինքը ուրիշ տեղա դերջանում է, իսկ ինքը ծնվել է Երզնկայի Բագարիջներում, մի խոսքով, այդպես մի քանի ճշտումներ արել ենք։ Հայագետների մեջ տարածված է, որ 4 թե 5 մեկ-մեկ նշում են, հա, որ Տիգրանակերտներ կան, որ Տիգրանը, ուրեմն 9 հատ Տիգրանակերտ է հիմնել Տիգրանը, 9 հատ, ընդ որում անունները մեծ մասի Տիգրանակերտ էր, մեկը Տիգրանավան, մի երկուսն էլ Տիգրանագոմ, այդպես բաներ կային։ Դժբախտաբար էս պատերազմի հետ մենք կորցրեցինք այն Տիգրանակերտը, որտեղ պեղումները սկսեցինք, բայց մենք ունեինք նաև Կովսականի տակ
Արաքսին համարյա կպած մերձափնյա տարածքում անտառում եւս մի հատ Տիգրանակերտ ունեինք։ Ու հիմա էլ մի հատ Տիգրանակերտ ունենք Գանձակի շրջանում, որը սովետական թվերից դեռ մնացել էր ադրբեջանական տարածքներում, եւ մի հատ էլ Նախիջևանում, այսինքն մենակ այս արևելյան Հայաստանում 4 հատ Տիգրանակերտ կար։ Եվ երբ որ ասեցի Տիգրանագոմ, խնդրում եմ այստեղ էլ պետք է մի քիչ քնարական զեղում անեմ, հայերի մեջ իհարկե գոմբարը այսօր շատ ցածր իմաստ ունի եւ բնականաբար դա էլ նշանակում է անասունների պահելա տեղ։ Բայց ուրեմն շատ հետաքրքիր պատմություն ունի։ Հին հնագույն հայերենում, նախաքրիստոնեական հայերենում գոմ նշանակել է սրբոց տեղ։ Գոմ նշանակել է տաճարի տեղ։ Եվ երբ որ մենք տեսնում ենք օրինակ Գոմաձոր կամ Գոմ վերջավորությունով իմիջիայլոց արևմտյան Հայաստանում էլ քրդերը շատ են դեռ շարունակում են այդ Գոմ վերջավորությունը օգտագործել, որովհետև իրանք էլ պատմականորեն ինչ որ կապեր ունեն հայերի հետ։ Մենք իմաստը այլևս չենք հարցնում, չենք հասկանում։ Այնինչ դա նշանակել է ուրեմն տաճարի տեղ, հնագույն ինչ-որ մեհյանների, սրբոցների տեղ, երբ որ քրիստոնեությունը սկսել է տարածվել, բնականաբար այն ինչ-որ նախա քրիստոնեականի հետ կապված էր, այսպես ասած, նախապաշտամունքային բոլոր երևույթները եւ բարերը պետք է ջնջվեին, պետք է մոռացվել տային, պետք է դուրս գային, այսպես ասած, շրջանառությունից, այդ բառին տվել են նման օրինակ վարկաբեկող, հացրացնող իմաստ, եւ այլևս ինքը ստացել է այդ իմաստը։ Շատ ափսոս է, ինչպես նաեւ օրինակ ասենք Տրնդես հին հնագույն տոնը, որը քրիստոնեությունը վերծանել է տիարն ընծես բանով, բացատրությունով, այնինչ իր իրական սերումը ուրեմն գալիս է Տիրին դից, այսինքն Տիր Աստծո դիցարան, Տիր Աստծո տաճար, իսկ Տիրը ի դեպ գիտության, գերության եւ իմաստնության աստված էր հնագույն հայկական պանթեոնում 6000 տարի առաջ, ինչպես 8-9000 տարի առաջ, եւ մենք դեռ վիճում ենք նախամաշտության գիր ունեինք թե ոչ, եւ հիմա որևէ մեկս եթե ասում ենք որ ունեինք, մեզ սրբապղծության մեջ են մեղադրում, դուք մաշտոցին սուրբա նսեմացնում եք, հանճարա կարգավորելա, կոմպյուտերայզացրել է, կարելի ասել, մեր այբուբենը, բայց չի հնարել։ Չկա միանշանակ կարծիք ավարայրի դաշտը որ մեկն էր։ Տարբեր մի երկու 20 կիլոմետր տարբերությամբ կամ մի երկու կիլոմետր տարբերությամբ տարբեր կարծիքներ կան։ Նման դեպքերում մենք օրինակ ճշտել ենք դա, նաև օբյեկտիվության համար պետք է ասեմ, քանի որ այդ ռուսական սովետական տեղագրական քարտեզները հասանելի չէին սովետական ժամանակի գիտնականներին եւ քարտեզագրերին։ Ես համոզված եմ, որ պարոնակ Երեմյանը կամ Հակոբյան Թաթիկը կամ նույն Բաբկեն Հարությունյանը դա շատ վաղուց կգտնեին եւ շատ վաղուց կհաստատեին, եթե ունենային նման նյութեր իրենց ձեռքի տակ, օգտագործման տակ։ Իսկ այսպես իրանք դրա հնարավորությունը չունեին եւ բնականաբար ինչ որ սխալներ էին անում, ինչ որ տեղ բան էին անում։ Մենք հաշվի առնելով համ պատմական բոլոր աղբյուրները, համադրելով ֆիզիկական հնարավորության հետ, որ քարտեզի վրա ինչպես կարելի է, տեղանքի վրա ինչպես կարող է դա, որտեղ 60000 ձի, այսքան մարդ, այդքան փիղ եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը համատեղելով, համադրելով եկել ենք միանշանակ ինչ որ կարծիքի, որտեղ որ կարող ենք ապացուցել, որ դա է, մեր ասածը ճիշտ է։ Համարյա նույն տեղում, որտեղ որ հիմնականում տեղադրում են Սուրբ Թադևոս վանքից ոչ հեռու Տղմուտ գետի ափին, այսպես օրինակ սխալներից մեկը, Տղմուտ գետը Կորյունի մոտ գրված է Փոքրատարից։ Բոլոր հայագետները կարծում են, որ ինքը սխալվել է կամ ինչ-որ սխալ է եղել, որ ասենք պետք է մեծատար լինի, այնինչ ոչ, դա գետի անուն չի, դա գետի բնորոշում է, խոսքը գնում է մակու գետի մասին, որը հայերենում դեղին էր կոչվում ժամանակին, զանգի գետ էր կոչվում,
տղմուտ գետ պարզապես որպես բնորոշում։ Երբ երկրորդ հատորը դուրս գա, սահմանների հարցը այդ դեպքում կարող է մի քիչ փոփոխված լինի, արդեն կա ինչ որ նկատառում, ինչ պետք է անել։ Դժբախտաբար այստեղ պետք է պատասխանենք հետևյալը։ Ուրեմն սահմանները փաստացիորեն չեն փոխվում։ Իմիջիալոց այս իշխանության մանիպուլյացիան հենց նրանում է։ Վերականգնվում է հայկական ԽՍՀ և ադրբեջանական ԽՍՀ վարչական խորհրդային սահմանը, միլիմետր առ միլիմետր։ Եվ երբ որ այս իշխանություն կոչվածը ասում է, որ Հայաստանի սուվերեն տարածք չեն մտնում ադրբեջանցները, ինքը փաստորեն ճիշտ է ասում, որովհետև Հայաստանի ԽՍՀ տարածք ադրբեջանցները չեն մտնում։ Վերականգնվում է սովետական ժամանակվա եղած սահմանը, բայց այդ սահմանը նախ վարչական էր, պետական չէր, երկրորդը վիճելի առարկա է, վիճելու առարկա է, որը դժբախտաբար այսօր մենք վիճող չունենք, որ վիճի նրա մասին, և երրորդը մեր, գիտեք ինչպես է, մեր անկախությունը մենք փաստորեն կերտեցինք, սխրանքը տղերքի հենց դրանում էր, որ այդ սահմանը իջիկ անելով, և այդ սահմանը քարտեզի վրա պարզապես դնում էինք որպես Հայաստանի ու Արցախի միջև վարչական սահման, որը որևէ նշանակություն չուներ։ Դժբախտաբար հիմա դա դառնում է պետական սահման, ինքը այսինքն տեխնիկապես մենք ոչ մի չենք փոխում։ Մեր քարտեզի վրա ոնց որ սահմանը կար, տենց էլ մնում է։ Պարզապես ինքը վարչականից դառնում է պետական։ Եվ իր ոչ մի վիճելի հատվածը չի առարկվելու, չի վիճվելու մեր իշխանության կողմից, եթե պարզապես համոզված եմ, արդեն փորձը ունենք, հա, Շուրնուղ գյուղի, Սև լճի, Գյուրիս Կապան ճանապարհի, Կապան Ճակատեն ճանապարհի եւ այլն, եւ Կապանի ու Ճակատենի միջև ուղիղ գծով 9 կիլոմետր տարածություն է, բայց Ճակատենցին որպիսի հիմա հասնի Կապան, ինքը շուրա գալիս է Մեղրի, Մեղրիով քշում է Կանչա Քաջարանով, գնում է Կապան։ Նման հարցերը բնականաբար այսօրվա իշխանությունը չի լուծելու, բայց սահմանը կոպիտ ասած այդ նույն սահմանն է, որը որ միշտ էլ դրվել է։ Եվ հիմա էլ դժբախտաբար պարզապես պետք է ինչ-որ ձևով նշենք, որ այսքան տոկոսը, 75% Արցախի Հանրապետության գտնվում է օկուպացիայի մեջ, ռազմակալման մեջ։ Մենք միշտ առասարակ շարժվել ենք մեր քարտեզագրության մեջ օրենքներով Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության։ Եվ Արցախի Հանրապետությունը մենք շարունակում ենք տալ ըստ Արցախի սահմանադրության, ըստ վարչատարածքային բաժանման մասին Արցախի օրենքների, ինչպես եւ Հայաստանին է Հայաստանի, եւ ըստ վերջի հայտարարության, որը ի դեպ պատերազմից հետո Արցախի խորհրդարանը արել է, այդքան գոնե ունեցել է իր մեջ, որ բոլոր այսօրվա փաստացի Ադրբեջանի հսկողության տակ գտնվող տարածքները համարվում են Արցախի Հանրապետության ռազմակալված տարածքներ։ Դա իմ համար օրենք է։ Ի տարբերություն, ասենք, Ամերիկային կամ Ռուսաստանի կամ, չգիտեմ, կամ մեր իշխանության։ 2020 թվականին, երբ որ արդեն մենք պատրաստ էր, տպագրված էր և պատրաստում էինք հանդես անել այս ատլասի, որտեղ բավականին երկար և ծանր աշխատանք էր, և դա ամեն ինչը պատրաստ էր և մենք արդեն գիրք ուզում էինք մատուցել ընթերցողին, ցավոք սրտի այդ կորոնավիրուսի համավարակը մեզ բոլոր դռները փակեցին և այս գիրքը չարժանացավ այն ընդունելությանը, այն ճանաչմանը, ինչին, որ ինքը արժանի էր, ինչի համար մենք այդքան տարիներ աշխատել էինք։ Ինչևէ, հետո պատերազմ, հիմա դեռ ամբողջովին տենց չի վերականգնված մեր երկիրը ոչ բարեակպես ոչ հոգեբանական բանով, և ցավում ենք, որ այս գիրքը չունեցավ այն արձագանքը, ինչին ինքը արժանի էր։ Ատլասը բաղկացած է մոտ 330 էջից, որից 130 էջ դրանք մանրամասն քարտեզներ են վերականգնված տեղանուններով և պատմամշակութային հուշարձաններով, և ոչ կարևոր անհրաժեշտ նյութ է նաև ամբողջ տեղանունների ցանկը, ինքը գիտական բավականին մեծ հիմք է ապագայում, ես հույս ունեմ, որ կծառայի այս
շատ սերունդների հիմք կծառայի, որպեսի կարողանան սրա հիման վրա որոշ հետազոտություններ բաներ կատարեն։ Նույնիսկ ստեղ մի հետաքրքիր մենք քարտեզներ են գտել 18-րդ դարի, 19-րդ դարի, թե ոնց են նկվան Բերթակի հատակագիծը, օրիգինալները, ստեղ Տարոն և Սասուն գավառները, բավական հետաքրքիր տենց բան, ոչ պրոֆեսիոնալ քարտեզագրերի, ասենք գյուղացին, որ իր գյուղը կարողացել է քարտեզագրել և այսօր հասել է մեզ, մենք կարողանում ենք Բանացովի շրջակայքի գյուղերը։ Շատ այդ ամենչով կարևոր աշխատություն եմ։ Տպականակը ոչ այդքան մեծ է, ինքը ընդամենը 500 օրինակ ենք տպագրել, հասկանալով, որ բոլոր ակադեմիական իրենց մեջ կարող ունենան ինչ-որ շտկումների, լրացումների կարիք, որ եթե աստվածը մենք կարողանանք մեր այս գիրքը տեղ հասցնել, բնականաբար կվերահրատարակենք արդեն այդ լրացումները, ճշգրտումները անելուց հետո։ Այս փուլում մենք աշխատում ենք և արդեն մոտ ենք ավարտելու երկրորդ հատորը, որը իր մեջ կներառի արևմտյան ներկայիս Հայաստանի տարածքը, Արցախի տարածքը և տարածաշրջանը։ Եվ սկսենք մի հատ մեծ ավելի պրոյեկտ, ոնց որ կարծում եմ, որ այս ամեն չէ պետք նաև մենակ հայերեն լեզով չլինի, պետք գոնե լինի անգլերեն լեզով տարբերակ, որովհետև շատ գրադարաններ, նույն աշխարհով մեկ տարբեր մասնագիտական և ոչ մասնագիտական պետական գրադարաններ գոյություն ունեն, որոնք որ սրա կարիք ունեն, բայց երբ որ մենք ասում ենք սենց բան ունենք, նա շատ լավ աշխատություն է, բայց հայերեն լեզով մեզ շատ բարդ կլինի դա առնել։ Այնպես որ հիմա մենք գումար ենք հայթայթում սրա անգլերեն տարբերակը հրատարակելու համար, եթե գտնվեր մարդիկ, որոնք որ կցանկանան աջակցել, մենք ունենք բացված մի հավաքի նման բան ասեմ, անգլերեն ֆայնրեյզինգ ակոշում այդ բանը, եթե կցանկանան կարող են մեր կայքի միջոցով, մեր ֆեյսբուքյան էջի միջոցով ծանոթանալ և մասնակցել այս գործընթացին օգնելու բանով։ Վաճառքի կա։ Ոչ բոլոր գրախանութներում կան, բայց Երևանի բոլոր հիմնական մեծ գրախանութներում դա Բուկինիստ գրախանութների ցանցն է, Նոյան Տապան գրախանութը, Զանգակ հրատարակչյան գրախանութների ցանցում, մեծ գրախանութներում այս գիրքը վաճառքում կա։ Եվ վերջինաշուկ կարող են ցանկության դեպքում և մեր գրասենյակից գնել կամ կայքում պատվիրել, մենք այս մեծ ուրախությամբ նույնիսկ կարող ենք ապահովել առաքում, որ մեր ծառայությունները չի մտնում, բայց այս գրքի դեպքում մենք կարող ենք նաև ծառայությունը մատուցել։